բարի գալուստ դիմնորդիա, ձեր հետ է Վարդան Սաֆարյանը, այսօր մենք նվագելու ենք նորից դուդուկ, նվագելու ենք Արմենի պարը, ես մի քիչ ուրիշ բանի որոշան նվագեմ, բայց հետ կան էլ ասեցի, չէ, դի չնվագեմ, այսօր նվագելու ենք Արմենի պար, բայց մինչև նվագելը վիդեոն կփոքրացնեք, կտենա կարմիր նշան, սեղմեք այդ կարմիր նշանը, որ դառնամ օղրագույն, ու դու բարչեք թողի Մալիկի հետագա լավ վիդեոները, իսկ հիմա, հա, մեկ էլ մի բան եմ մոռացա ասեմ, այս վիդեոյի տակ հավաքելու ենք 35 լայք, դուրս է գալու նոր վիդեո, ու բանը, վաղը նորից պետք է նկարենք վիդեո, լելու է 24 ժամ, բայց չեմ ասի ինչ, այսօր շող կնվագենք Արմենի պարը. Մի հատ ռեփ ենք դնենք ոնց է բռնում։ Գիծցենք։ Այսի լավ է։ Այսքան էի պատրաստել, բայց եթե դուք հավաքեք լայքեր, հասնենք 35 լայք, դուրս է գալիս նորից նոր վիդեո, ես էլ եմ կրկնում, վաղը դուրս է գալիս 24 ժամ, բայց չեմ ասի ինչ, մենակ ասեմ, որ 24 ժամ ալնելու, իսկ ես վիդեոն փոքրացրու, կտեսնես կարմիր կոճակ, սեղմիր այդ կարմիր կոճակին, զանգակին էլ սեղմիր, ու լայք դիր, հավակենք ես վիդյո տակ 35 լայք, դուրսա գալիս նոր վիդյո, կոմենտներում էլ գրեք, ինչ ժողովուրդ ջան, ինչ ուզում եք կարամ գրեմ, ու շուտ օգնեք մեզ հասնենք 50 բաժանորդի, բոլորիդ հաջողություն։